Դեռ 2013-ին օդանավակայանը վարձակալած արգենտինահայ Էդուարդո Էռնեկյանի ընկերությունը դիմել էր Երևանի քաղաքապետարան Զվարթնոցի մասնաշենքը քանդելու առաջարկությամբ։ Հանրային խորհրդի 4 հանձնաժողովները մերժել էին առաջարկը, ներկայացնելով հասարակական կազմակերպությունների ու ավիացիայի մասնագետների հիմնավորումը։ Եթե կլոր տերմինալը չի ուզում կոնցեսիոները շահագործել որպես միջազգային թռիչքների սպասարկման համար տերմինալ, ապա այն կարող է շահագործվել երկրի ներքին թռիչքների ապահովման համար, այն կարող է շահագործվել նաև ռազմական նշանակության գործողությունների համար։ Ղուկասյանի գնահատմամբ կոնցեսիոն պայմանագրի իրականացումը գործնականում վեր է դասվել օրենքի պահանջներից։ Որպես օրինակ նա նշում է այս տարվա հունվարին կոնցեսիոն պայմանագրի մինչև 2067 թվականը երկարաձգումը։ Իդեպ 2013-ին բացված նոր տերմինալը ըստ երևույթին չի ստացել անվտանգության թույլտվություն եւ ավարտական ակտ, ինչի շնորհիվ կոնցեսիոները խուսափել է ահռելի չափի գույքահարկ վճարելուց։ Սեդա Գյուրեղյան, Մեհեր Դավթյան, Գեղամ Ղազարյան, ABC Media։